Սև գույնը գլխի սիսկական փորձանք է դարձել։ Գերագույնս ասում է, որ սևերը խմբեր կազմած ուզում են Անդորս խանգարել, ցույց տալ, թե ես չեմ տերն ու իրականը երկրի։ Ինչ վերաբերվում է այդ Սևազգեստ խմբերին, այդ Սևազգեստ խմբերին պետք է տեղորոշել Սև շորերի հարցը լուծել, ծաղկավոր բաբջկան կապել և ճանապարել վառ ծաղիկներով հնարավորինս և ճանապարել բնականոն քաղաքակիրթ օրինական կյանքի։ Իրենց մասին հիշեցրին նաև հին ընկերները, բայց այս անգամ ոչ քարտեր էին ցույց տալիս, ոչ էլ նկար ու դրոշ վառում։ Առաջընթացը ակնհայտ էր, մասնիկներիցս մեկին էին ծեծել ու գնացել կարգ պահող ծառաների շենքի առաջ ներկայացում բեմադրելու։ Ազգային արժեհամակարգի դեմ ինչ-որ բան գերառումներ ունեցել, հայ ղեկավարական դաշնակցության դեմ ինչ-որ գերառումներ ունեցել, մարդու վրա է հարձակվել, հերոս, ազգային հերոս մարդու վրա է հարձակվել, Սերբազանի դեմ ինչ-որ հայտարարություններ ունեցել, ես չեմ ընդունում այդ տեսակը, այդ տեսակի մարդկանց ատում եմ ու չեմ կարողացել ինձ զսպել, տեսել եմ, պատահաբար տեսել եմ ու չեմ կարողացել ինձ զսպել։ Ես եմ ծեծել ու հիմա գնում եմ հանձնվել։ Ծեծելու պատճառը ինչ է։ Իհարկե, որ ապրծպր չխոսա։ Ես եմ ծեծել։ Դուք ձեր վրա պատասխան։ Բերման ենթարկված երիտասարդի մասին եմ ասում։ Անկան ես եմ ծեծել ենթարկել երեք հարցանարությունին և ցանկացած ազգային քայլ պարժելիա լինելու հայրենասեր և ազգային երկրասարության։ Արժանապատվությունից ու արժեքներից խոսող այս մասնիկներից կյանքը երևի սկսվել է անցյալ տարվա մայիսից։ Ու երևի չեն լսել իրենց գաղափարակից մասնիկներին սպանելու պատմությունների ու գրպանս դատարկած նախկին ծառաներից մասին։ Իսկ նրանցից մեկին այս շաբաթ մեկուսացրին ինձնից, ասացին, որ ինքն էլ է գարուն գողացել։ Հատուկ քնչական ծառայության տարածած հաղորդագրության համաձայն Գեղան Պետրոսյանը կասկածվում է մարտի 1-ի 10 զոհերից Զաքար Հովանիսյանի սպանության համար։ Այս շաբաթ ընտրյալները սկսեցին ուսումնասիրել են ամայի հեկտարների թեման, ինչպես կասեր դասականը։ Ասում են, թե կանչելու են բոլորին, լսեն ու հասկանան, թե ինչ, ինչպես ու ինչու եղավ։